Արցախ, Արցախ, լույս ես ինձ համար։ Արցախում գործող երաժշտական մշակութային դպրոցների 18 սաներն են։ Նրանք երկու ուսուցիչների ուղեկցությամբ Երևան էին եկել մանկական Եվրատեսիլը դիտելու։ Չեն կարողանում Արցախ տուն վերադառնալ։ Երեխաներն ասում են, չեն վախենում, այլ զարմանում, որ իրենց հայրենիքում իրենք ազատ չեն։ Այն երեխաներն են, որ 44 օրյա պատերազմ են տեսել և գիտեն դա ինչա, փորձում եք իրանց տրամադրությունը փոխել, մի քիչ ասել, որ սա կհարթվի, կորոշեն, կգնանք, բայց մեկա, երեխաները մնում են երեխաներ, նրանք կարոտում են իրանց ծնողներին, ծնողները իրենց։ Ես շատ եմ կարոտում իմ մայրիկին, շատ եմ ուզում գնալ իմ բնակավայրը Ստեփանակերտը։ Եվրատեսիլի ժամանակ մենք շատ ուրախ էինք ու մտածում էինք, որ հաջորդ օրը միանգամից կգնանք մեր հայրենիք, սակայն երբ մայրը սկզբից զանգեց և զգուշացրեց, ասաց, որ նրանք փակել են ճանապարհը, հետո ղեկավարը ասաց, որ մենք ստիպված պետք է մնանք, միանգամից տխրություն առաջացավ մեր մեջ։ Վլադիմիրը հպարտությամբ է խոսում հոր և մոր եղբոր մասին, ովքեր պաշտպանում են հայրենիքը, ասում են նույն ինքն է անելու։ Այս պահին չեմ վախենում, որովհետև ես իմ ընկերների հետ եմ, բայց ես մտածում եմ իմ ծնողների մասին, որովհետև նրանք Արցախում են, ես կգնամ անպայման պաշտպանելու իմ հայրենիքը, որ ոչ մի թշնամի չներխուժի մեր տարածք։ Մենք մեր հողում մեզ չեն կարողանում կատարյալ ազատ զգալ, ամեն վայրկյան վախով ապրում ենք, որ կարող է թշնամին ներխուժել մեր տարածք։ Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը փակ է, ու տուն չեն կարողանում վերադառնալ նաև Արցախից աշխարհի առաջնությանը մասնակցելու համար Ինդոնեզիա մեկնած մարզիկները, նրանք գորիսում են գիշերել։ Վախ չունեն երեխաները, ավելի շատ միասնացած են և ջղայնացած այն բանի վրա, որ մենք մեր հայրենիքը չենք կարողանում ազատ տեղաշարժենք և 10 տնից բացակայելուց հետո, երբ արդեն երեխաները ավելի շատ են կարոտում, ավելի շուտ են ուզում բնան հասնենքն, չեն կարողանում։ Երևանում արցախցիները հավաքվել ու դեսպանատներ են գնում։ Կանգնեցրեք ցեղասպանությունը Արցախում պաստառներով։ Այդայի ամուսինը զոհվել է 44-օրյա պատերազմում, 4 երեխաների մայրը այսօր էլ շարունակում է մտահոգ մնալ երեխաների ապագայի համար։ Հանուն Արցախի, ամեն ինչի կարելի է գնալ, գոնե այդ աղետը չլինի էլի, նախկին ներկա չանեն, համախամբեն։ Սթափվել և պայքարել է պետք, ասում են ակցիայի մասնակիցները։ Բոլորը պիտի գիտակցեն, որ ժամանակ է գալիս, երբ դու պիտի կանգնես ու քո խնդիրը դու պիտի լուծես, քո հայրենիքը որևէ մեկը չի գալու քո փոխարեն պաշտպանի։ Ներկայումս ճիշտ Արցախն է շրջափակման մեջ ու սլաքուղված Արցախի վրա, բայց այսպես ասած Արցախի հարցը լուծելուց հետո սլաքուղվելու է Հայաստանի վրա։ Ես ինքս Հադրութից եմ և իմ ընտանիքի, իմ ընկերների հետ այստեղ եմ։ Արդեն 24 ժամ է Արցախի ժողովուրդը շրջափակման մեջ է, կտրված արտաքին աշխարհի հետ հաղորդակցությունից, ահազանգում է Արցախի մարդու իրավունքների պաշտպանը։ Սա Ադրբեջանի կողմից իրականացվող էթնիկ զտման քաղաքականության, ցեղասպանական քաղաքականության հերթական բաղադրիչն է։ Ստեփանակերտի հանրապետական բժշկական կենտրոնում գտնվող որոշ հիվանդների կյանքին վտանգ է սպառնում, քանի որ նրանց չեն կարողանում տեղափոխել Հայաստանի բուժ կենտրոններ։ Ստեփանակերտի հանրապետական բժշկական կենտրոնից են ասում, մոտ 1100 մարդ է մնացել ճանապարհին ձմեռային ցուրտ պայմաններում, նրանց մեջ 270 երեխաներ կան։ Զարուհի Սահակյան, Սերոբ Չերչիկյան, Տարոն Ղանդիլյան, Երկիրն Այսօր։